մեր հրավառությունը որտեղից զարգացավ։ Ամբողջ խնդիրը տեղից եկավ։ Ուրեմն 2010 թվականին դուք գիտեք, որ հաղթեց Եվրոտեսիլը մանկական, ու այդ ժամանակ չկար մի հատ Հայաստանում կազմակերպություն, որը կկատարեր այն պատվերը, որը ուզում էին պատվիրատու կողմը, այսինքն եվրոպական կազմակերպություն։ Ես ընդհանրապես չէի զբաղվում հրավառությամբ, բայց այնպես ստացվեց, որ զբաղվեցի։ Օրինակ ես Ռիմ ՍՊ-ի տնօրենն եմ եղել ու կազմակերպել եմ Եվրոտեսիլի հրավառությունը։ Բայց մենակ դա անհնար էր կազմակերպել։ Ես կազմակերպեցի 4 անգամ էժան առանց շահույթ հետապնդելու, հենց այդ նպատակը էներ, որ մենակ կատարենք մենք, ձեռք բերենք այդ փորձը ու այդ փորձը փոխանցենք։ Ես հիմա չեմ զբաղվում ընդհանրապես դրանով, բայց հիմքը ըստեղ էր դրված, որ դա միջուղ էր, որը զարգացվեց ու պետքա զարգանար։ Հիմա ես կասեմ դրա մյուս զարգացման մասերը, որոնք դրան հենց չհասանք, էլի է դրան։ Կազմակերպեցինք, տեսել եք երևի այդ մանկական Եվրոտեսիլը, ոնց որ թե ձեր դուրն եկելա կամ չի եկել, չգիտեմ, բայց իրանց դուրն եկելա։ Մենք երկար ուսումնասիրելուց հետո եկանք այն մտքին, որ պետքա կազմակերպել հրավառության ֆեստիվալներ։ Սա շատ ընդունված բան է, մեր ռելեֆը թույլ է տալի նման բան անել։ Օրինակ շատ պետությունների ռելեֆ թույլ չի տալի հրավառություն անել, մերը թույլ է տալ, բայց մենք դա չենք օգտագործում։ Դե մենք պետք է այնքան ուժեղանայինք ու տիրապետեինք այդ երաշտական ձևավորումով հրավառությանը, տիրապետեինք հենց երաշտության հետ համընկնող հրավառությանը, որ նոր կարողանայինք մեր գործընկերներին կանչեինք մեր մոտ ֆեստիվալի։ Ու ստացվեց այդ աշխատանքը, դե Պարկ Աստծո Holiday Design-ի ու մյուս Հայաստանը ներկայացնող կամպանիաների մոտ, դա ստացվեց, իրանք պատրաստվել էին, որ ֆեստիվալ պետքա լիներ, արդեն միջազգային էր, այնտեղ վստահ է, վստահաբար հաստատված էր, որ Ուկրաինայից կներկայանան, Բելարուսիայի պահով չեմ կարող այսօր ասեմ, Բուլղարիայից կներկայանան ու իրանք իրանց էլ գործընկերների հետ։ Միշտ այդ ֆեստիվալները հավաքում են մոտարպես 15-20 հազար մարդ։ Դա լավ հեռանկար էր էկոնոմիկայի նախարարության համար, туриզմի զարգացման համար, թե չէ։ Բայց այս ձեր ասած օրինակ, այս օրենքը դրան չի խանգարում։ Խանգարի։ Եթե կառավարությունը որոշի թույլտվությամբ հրավառությունների ֆեստիվալ կազմակերպել, այդ նույն բանը կարող է կազմակերպել, այսինքն առանձին մարդիկ իրանց արարողություններով դրան չեն նպաստել։ Եթե կներես Սարհան ջան, պարոնությունը ասենց ասեմ, ուրեմն ֆեստիվալների իմաստը որն է, հրավիրող կողմը նախ ունենում է այդ ամբողջ ապրանքատեսակը, ամեն մի կազմակերպություն դրսից եկող իր հետ չի բերում հրավառություններ, որտեղ հրավառության տեղափոխումը շատ բարդ եւ թանկ միջոց է։ Հիմա այսօրվա դրությամ մի կոնտեյները $36,000 է, եթե բերենք մենք հասցնենք Հայաստան։ Դա ինքը էլի թանկացել է, էլի ես աշխարհի բաների հետ կապված։ Նախ պետքա հրավիրող կողմը այդ ամբողջ տեսականին իր մոտ ունենա։ Ինքը բացի նրանից, որ հրավիրում է երկիրը, туриզմ է եւ այլ եւ այլ տես բաներ ա լինում, ինքը վաճառում է այդ մարդկանց վրա իր ապրանքը։ Ունդե ֆինանսական խնդիրներ կան, որ իրան գալիս են, կոմոդից գնում են, կրակում են եւ իրանց անունն են հանում միջազգային ասպարեզում, որպես լավ կրակող, տեղերով է եւ որոշում, պրիզավոյի ֆոնդերով է որոշվում, չէ՞, ասենք կարող է մեկը առաջի տեղ գրավի, այդ փողը իրան չհաշվի։ Այտենց բաներ կա, էլի, ուղղակի այդ ամբողջ հրավառության տեսականին, որը որ պետքա կրակվի այդ ֆեստիվալի ժամ, դու պետքա ունենաս, որ իրանց կանչում ես, ինքը պետքա իմանա, գալիս է, դու էս բաներ ունես, ինքը էս է սարքելու եւ սա է կրակելու քո ապրանքի հիման վրա, ինքը հետը չի բերում։ Այսինքն, եթե մենք այս օրենքը ընդունեցինք եւ ստեղ ընդհանրապես չունեցանք ոչ մի տեսականի հրավառության, լուրջ հրավառության, այդ նշանակումը մենք դա ուղղակի չենք կարող ասել։ Դե եթե կառավարության թույլտվությամբ ու համայնքի որոշմամբ կարա հրավառություն լինի, նշանակումա օրենքը եւ հնարավորությունն է տալիս, որ ինչ որ մեկը այդ հրավառության նյութերը բերի։ Այդ դեպքում չէ, դե արդենով չի լինի բերել արդեն։ Մենակ այդ մի ոնց որ միջոցառման համար դու չես ներմուծի։ Եվ պետական միջոցառումների համար էլ արդեն չենք ունենալու մենք ստեղ մի տարի։ Հետո ասենք մենք ոնց ասեմ, մեր ունեցածը սպառելու ենք, հետո էլ չներմուծենք եւ փակվի, որովհետեւ մեր ընթացիկ ծախսերն ու ամեն ինչը չի փակելու, տարին մի քանի անգամ պետական միջոցառում կրակելու։ Շատ լավ, եկեք բան անենք։